Մարտի 21-ին Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցում միասնական աղոթքի էին մեկտեղվել Մասյացոտնի եւ Արագածոտնի թեմի հոգեվորականները, Մասյացոտնի թեմի առաջնորդական տեղապահ Տեր Ռուբեն Վարդապետ Զարգարյանի եւ Արագածոտնի թեմի վարչական խորհրդի ատենապետ Տեր Շնորհք Աբեղա Պալոյանի առաջնորդությամբ։ Սրբավայր էին եկել ոչ միայն երկու թեմերի հավատացյալներ։ Այս սրբավայրը միշտ է լի ուխտավորներով, որոնք գալիս են աղոթքով զորանալու, Սուրբ Գևորգի բարեխոսությունը խնդրելու։ Այսօր էլ մեծ պահքի 6-րդ կիրակին նախորդող ուրբաթն է, որ ուրախությամբ ընդունեցինք Մասյացոտնի թեմի ողջ հոգևոր դասին առաջնորդ Հայր Սուրբի գլխավորությամբ։ Գալստյան կիրակին է։ Խորհուրդը իրապես բացառիկ է գալստյան, որովհետև երկու գալուստների միջև ենք եւ առաքելական մեր Սուրբ եկեղեցին նախ եւ առաջ հիշատակությամբ ասում է, որ Տիրոջ առաջին գալուստը մեղմ գալուստ էր, խոնար գալուստ էր, իսկ երկրորդը, որ պիտի լինի եւ սպասում են բոլոր քրիստոնյաները, ահավոր գալուստ է լինելու, ահեղ գալուստ է լինելու եւ այս ընթացքը երկու գալուստների միջև մի ամբողջական պատրաստության շրջան է։ Ընդհանրական աղոթքները տարբերվում են անհատական աղոթքներից նրանով, որ ընդհանրական աղոթքներում հավատացյալների այսպես միասնական սերը, հավատքը, ջերմությունը առ Աստված միավորվում են իրար եւ դառնում են մի մեծ աղերս ու խնդրանք, ուղղվելով առ երկնավոր մեր Հայրը եւ վստահաբար մենք բոլորս էլ շատ լավ գիտակցում ենք, որ մեկ այլ բան է, երբ որ մարդ ինքն է կանգնում աղոթքի միայնակ եւ մեկ այլ բան է, երբ որ կողքդ կան հավատավոր եղբայրներ, քույրեր, որոնց աղոթքները միավորվելով քո աղոթքին ավելի զորավոր են դառնում, որովհետեւ Աստված այսպեսի խոսք ունենք, չէ, ձայն բազմած, ձայն Աստծո, շատ մարդկանց եւ շատ հավատացյալ հայրենիների մեր եղբայրների, քույրերի ընդհանրական աղոթքը Աստծո կողմից ավելի լսելի կլինի։ Միասնական ժամերգության ընթացքում Տեր Շնորհք Աբեղա Պալոյանը ողջունեց ուխտավորաբար Արագածոտնի թեմ եկած հոգևորականներին եւ հավատացյալներին ու նշեց. Սրտի մեծ ուրախությամբ եւ հոգևոր բերքրանքով հյուրընկալում ենք Մասյացոտնի հոգևորական եւ աշխարհական ուխտավորների միասնաբար աղոթելու Սուրբ Գևորգի հովանավորչության ներքո։ Անդրադառնալով Գալստյան կիրակի խորհրդին, Հայր Սուրբը շեշտեց, որ մեծ պահքի այս կիրակի խորհուրդը հոգևոր կատարելության ձգտելն է, ապաշխարությամբ նորոգվելը։ Եկեղեցին, համայնքը, ծուխը ոչ թե ուղակի մարդկանց սիրողական մի հավաքական խումբ է, այլ Քրիստոսի մեջ մեկ խորհրդական մարմին, որտեղ յուրաքանչյուրի ցավը դառնում է բոլորինը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Որդու Սրբո, ամեն։ Հոգևորականները միասին աղոթք բարձրացրեցին այս օրերին հանիրավի անազատության մեջ գտնվողների, գերիների, մեր ժողովրդի խաղաղության, հայ եկեղեցու զորացման եւ հավատացյալների հոգևոր կյանքի ամրության համար։ Մասյացոտնի եւ Արագածոտնի թեմերի հոգևորականները վերջին շրջանում փորձությունների միջով են անցնում։ Երկու թեմերի միասնական աղոթքը եղբայրական սիրո, միաբանության, հավատարմության արտահայտություն էր։ Մենք անցնում ենք դժվարությունների եւ փորձությունների միջով այն առումով, որ այսպես եկեղեցու բարենորոգման անվան տակ եկեղեցու վրա մեծ հարձակում եւ հալածանք կա հայ առաքելական եկեղեցու վրա եւ մենք ինքներս Արագածոտնի եւ Մասյացոտնի թեմի քահանաներս ավելիով ենք դա մեր վրա տեսել ու զգացել։ Մենք հավատում ենք
որ երբեք ու երբեք այս պայքարը կամ այս գործընթացը, այսպես ասենք, որ կա եկեղեցու դեմ չի կարող եկեղեցու պարտությամբ ավարտ ունենալ, որովհետև մենք գիտենք, որ եկեղեցու գլուխ կանգնած է Քրիստոս, մենք էլ իրեն հետևորդներ, սպասավորներ եւ մի հոտ պատրաստ ենք ամեն մի դժվարության միջով անցնելու մեր հավատարմությունը թե մայրաթորին, թե մեր նվիրապետական կարգին եւ եկեղեցական կանոններին հայտնել ենք, թե մեր թեմի հոգեվորականաց դասը եւ թե Արագածոտնի թեմի հոգեվորականաց դասը եւ ամեն մի դժվարություն պիտի փորձենք Աստծով հաղթահարել